dann ihr Kreiner sagen, geht ja gut. Լարերը կախված են վտանգա ներկայացում ժողովրդի համար, կարող է տոկը խփի սպանի, մարդի սպանի։ Այսօր կոնկրետ ահագին լարեր հա։ Այո, այսօր ահագին լարեր լերի փոկվի թափվելա եւ վտանգա ներկայացում։ Հարկավոր է դրա մասին մտածել, որ լարերը այնպես անեն, որ սփռված չլինի օդի մեջ։ Երկու գարաժի քրիշը անեք գցելա մյուսի հայատը։ Հենց կողքը այս է։ Ծառեր շատ են կոտրված։ Ծառեր, հա, կոտրված ծառեր, խնդրեմ։